Կանչեք, մի քիչ էլ սպասենք ու սկսենք, լավ։ Սպասում ենք մի քանի րոպե։ Վերջ։ Հիմա արդեն սկսենք։ Բարև բոլորիդ, ովքեր ներկա են, շնորհակալություն, որ եկել եք։ Ես Թամարա Սարդարյանն եմ, 9% կոնսուլտանտ Oriflame-ի։ Ներկայացնում եմ Էքսպրես կարիերա պրոյեկտը։ Հիմնադիրը Աննա Չեռնան է։ Բոլորս եկեք իրան ասենք շնորհակալություն, որ մեզ հնարավորություն ա տվել միանալ։ Եվ սկսեցինք։ Մի բան խնդրեմ, անընդհատ նկարները փոխելուց միշտ գրեք, բացես թե չբացես, միշտ երբ որ հարց եմ տալիս, արձագանք ունեցեք, որպեսզի ես իմանամ ինչա կատարվում, երեխեք։ Այս նկարը ինձ թվում է բոլորիս ծանոթ է։ Երբ որ մենք, ինչպես բոլորը, գնում ենք մանկապարտեզ, դպրոց, բուհ ենք ավարտում ու բոլորիս էլ, ինձ թվում է, երեխեք, պետք է գումար աշխատենք, ճիշտ է, այս կյանքում ամեն ինչի համար պետք է գումար։ Մենք ունենք երեք տարբերակ ավարտելուց հետո։ Վարձու աշխատանք, այսինքն պիտի գնանք ինչ-որ տեղ աշխատենք։ Դասական բիզնես, մենք պիտի հիմնենք մեր բիզնեսը, գործ դնենք, այսպես ասած, և ցանցային մարքեթինգ։ Մեր Oriflame-ի հետ Էքսպրես կարիերա պրոյեկտը զբաղվում է հենց ցանցային մարքեթինգով։ Այսօր հավաքվել ենք դրա համար, որպեսզի բացատրեմ, իմանաք ինչ է դա նշանակում, ինչ ենք մենք անում, որն է մեր աշխատանքը, և բոլոր ձեր հարցերի պատասխանները ինձ թվում է կգտնեք։ Խորհուրդ եմ տալիս, թուղթ ու գրիչ վերցրեք, եթե ընթացքում ինչ-որ հարցեր կառաջանան, այդ հարցերը գրեք, ես վերջում կպատասխանեմ բոլորի հարցերին։ Լավ։ Այսպես, երեք ճանապարհ ունենք ընտրելու, ինձ թվում է, ովքեր այստեղ են, մեծ մասին գումար ա պետք, ճիշտ է։ Ինչի եք միացել այս պրոյեկտին կամ ինչի ա ձեզ հետաքրքրել, որ մտնեք լսեք։ Բոլորին գումար ա պետք, ճիշտ է։ Չաթում գրեք, որպեսզի տեսնեմ։ Ո՞ւմ ա գումար պետք։ Ոչ մեկին պետք չի։ Այո, իհարկե, պետք է։ Որտեղ գումարը երբեք շատ չի լինում։ Հիմա, սա մեր շաբլոններից մեկն է, բոլորիդ այս շաբլոնի տիպի կամ այս կարգի նկարներով ենք առաջարկում միանալ մեր պրոյեկտին։ Ինչու չեմ ասում աշխատանք, հենց կոնկրետ աշխատանք, որովհետև սա մի քիչ տարբերվում է սովորական աշխատանքից, որովհետև սա աշխատանքին զուգահեռ մենք կառուցում ենք կարիերա։ Դրա համար պրոյեկտն էլ է հենց այդպես կոչվում, էքսպրես կարիերա, պարզ է։ Ինչի է կոչվում էքսպրես կարիերա, որովհետև մենք այստեղ ոչ միայն աշխատում ենք, այլև ստեղծում ենք մեր կարիերան։ Նկարում գրված ամեն ինչի մասին հատ-հատ ես կխոսեմ, սա ուղղակի որպես շաբլոն գիտեք, բոլոր կետերին կվերադառնանք։ Սա Oriflame-ի սայթն է, նկարել եմ, որպեսզի իմանաք, որ մենք օրինական ենք աշխատում։ Շատ շատերը հարցնում են, դուք որտեղ եք աշխատում, ինչպես եք, այսպես ասած, սա մեր աշխատանքային սենյակն է, ռուսերեն ասված մեր կաբինետն է, երեխեք։ Նայեք, Oriflame-ի սայթն է, օրինական, չունի դրա հետ, ամեն ինչի։ Մեր ճանապարհը հարթ է։ Ուղղակի այս գործը Ուշադրություն, հավատ ու ամենակարևորը աշխատասիրություն ու լավ տրամադրություն, ուժերի հանդեպ հավատ։ Ու քո տեսակ իմ բիզնեսը, այստեղ 9%-ը հիմա կա։ Դրա համար եմ նշել, որպեսզի տեսնեք։ Հաջորդ նկարը։ Բիզնես ասելով ի նկատի ունեմ հենց Express Honey աշխատողների համար եմ։ Յուրաքանչյուր անդամ, ցանկացած մասնակից, ով բիզնեսը, նա իր ուժերով, իր թիմի հետ միասին կարող իր երազած գումարին։ Ուղղակի ժամանակ է պետք ու համբերություն ու հավ չենք առաջարկում, ասում էս առեք, այն առեք, անդադ մարդ կա, այդ կատալոգներն էլ են կատալոգները բուտ վաճառքի համար։ Մեզ պետք է մի կատալոգ, որ մենք ունենանք, ծանոթանանք ուղղակի նորությունների հետ, ինչ որ, ասենք, սպասարկման կետից որ քանակի ապրանք ու չենք վաճառում, չենք տանում, ասում կարող է էս ուզեք, կարող է այն ուզեք։ Մենք վաճառականությամբ չենք զբաղվում։ Այդ դրա համար է այդ շաբլոնները որպես գրված առանց եւ իրոք մենք ոչինչ չենք վաճառում։ Բացարձակապես, բայց իրանք կարողանում են վաճառել, իրենք կարող են վաճառել։ Դա ոչ մեկին չի արգելվում, կամ ասենք չի զանգում ոչ մեկին, չենք ասում եկեք գրանցված եք, եթե գրանցված չեք, կդիմեք մեզ, մենք ձեզ հետ կհամագործակցենք, եթե դուք կցանկանաք մեր պրոյեկտի հետ աշխատել։ Ձեր սայթում, թեկուզ գրանցված էլ չլինեք, oriflame.am սայթում, դուք կարող եք տեսնել, որ կա միջազգային հովանավորություն։ Դա ինչ է նշանակում, որ այս աշխատանքը միջազգային է, որ դուք գտնվելով Հայաստանում կարող եք համագործակցել թե Ռուսաստանի, թե Ուկրաինայի, թե Մոլդովայի, տարբեր երկրների։ Ես գիտեմ, որ 62 երկրում ներկայացված է Oriflame-ը և դրանցից 40-ից ավել երկրներում մենք բոլորս, աղջիկներ և եթե կան, մենք բոլորս կարող ենք նրանց հետ համագործակցել։ Այսինքն դու գտնվելով Հայաստանում կարող ես ունենալ թիմի խմբի անդամներ երկրներում, ովքեր համագործակցում են Հայաստանի հետ։ Այդ ցուցակը կա Oriflame-ի պաշտոնական կայքում։ Դրա համար այս ծանոթների ցուցակները մեզ պետք չեն։ Սոցցանցերում շատ են մարդիկ, ոչ թե անիմաստ ժամանակ Մենք չունենք զանգեր, չենք զանգում։ Ասենք, գիտես, մենք այս ապրանքն ենք ստացել, մենք այս ակցիան ունենք, այն ակցիան ունենք, մեզ դա պետք չի։ Մենք բոլոր ենք մեր սայթը, մենք տեսնում ենք այդ ակցիաները, մենք ինքներս ենք օգտվում։ Եթե կան այնպիսի մարդիկ, ում կարող ենք օգնել, ովքեր կուզեն օգտվեն, բայց ֆինանսված չեն, առաջարկում ենք իրենք էլ գրանցեն, իրենք էլ օգտվեն, բայց որպեսզի մեր թիմում լինեն, պիտի մեզ հետ համագործակցեն, որովհետև մենք ունենք դասընթացներ, մենք ունենք շատ-շատ-շատ նրբություններ, խմբի կառուցված, որ ոչ մեկ չի կարող այդ ամեն ինչը ձեզ տալ, եթե դուք ինքնուրույն գրանցեք ու ընկնեք ինչ-որ մի անծանոթ խումբ։ Դրա համար է այդ ամեն ինչը, որ մենք եթե ձեզ հրավիրում ենք մեր հետ համագործակցելու, մենք ձեզ տալու բան ունենք։ Ուրեմն մենք ունենք փորձ, ունենք բոլոր դասընթացները, եթե ուզում եք մեզ հետ շարժվել առաջ, առավել ևս եթե կորցնելու ոչինչ չունեք, ուրեմն արեք այդ քայլը։ Մենք չունենք վաճառասեղաններ։ Վաճառասեղաններ ինչ է նշանակում։ Խանութներում տեսակ կլինեք ստենդներ, տարբեր կոսմետիկաներ ուզենաք, կարող ենք վաճառել։ Բայց պահեստավորված ինչ-որ քանակ, որ մենք պիտի վաճառենք, այդպիսի բան չկա։ Հիմա բացատրում եմ մենք ինչպես ենք աշխատում։ Ուշադիր լսում ենք ու հասկանում, որ մենք աշխատում ենք հենց այսպես։ Անհատական օգտագործում։ Գիտեք, ինչի դիմաց պիտի մեզ վճարի ֆիրման։ Իհարկե ապրանքաշրջանառություն։ Մարդ գրանցելով մենք ոչինչ չենք անում, երեխեք։ Եթե այդ մարդուն գրանցում եք, ոչ դուք եք ոչ մի բան անելու, ոչ այդ մարդը, անիմաստ է գրանցումը։ Ավելի լավ է այդ մարդուն չգրանցել։ Դրա համար մենք գրանցվել ենք, մենք օգտվում ենք Oriflame-ից, ես ինքս, ես կամ L'Oréal-ից ինչ-որ մի բան առնեմ, Աղնքի գել, ատամի մածուկ, սրանք ամենահասարակ մասում են անընդհատ, դրա համար շատ հետաքրքիր է։ Երբ մենք երազում որ ձև, գումարած այն ձև Այդքանից Oriflame-ը ո՞րն է ներկայացնում։ Ապրանք օլակը, այդ մազերի շամպուն հաստատ պիտի առնես։ Դրա համար խնամքի ապրանքները դա երրորդ տեղ։ Հիմա ասեք ինձ, այդքանից Oriflame-ը ո՞րն է ներկայացնում։ Խնամքի, ճիշտ է։ Երրորդ տեղում է գտնվում։ Այսինքն մենք ներկայացնում ենք այնպիսի արտադրանք, որի ռեալիզացումը շատ հեշտ է կատարվում։ Սա շատ կարևոր է։ Ինչի դիմաց են մեզ վճարում Oriflame-ին։ Մենք գրանցվելով ինչ ենք ձեզ առաջարկում։ Մեկ-մեկը գրանցվում են ու ասում են, ես ինչ պիտի անեմ։ Առաջինը, դու ներկայացնում ես ֆիրմա, դու պիտի ընդամենը խանութ փոխես օնլայն խանութի հետ։ Նայեք ինչ սիրուն, գեղեցիկ, սա Oriflame-ի երևի ինչ-որ ցուցասրահներից ինչ-որ մեկն է։ Ուղղակի ցույց է տալիս, որ այստեղ ուղղակի ամեն ինչը նույն ֆիրմայի է, որը կոչվում է Oriflame։ Ձախ անկյունում կողմում ցույց է տրված տարբեր ֆիրմաներ, տարբեր ապրանքներ։ Դուք չգիտեք դրանցից որն է իրական, որն է կեղծ։ Բացի դրանից, չեք կարող մոտենալ, ընտրել, եթե Երևանում կա, շատ կա, գիտեմ, հաստատ մնացած քաղաքներում այնպես չի, որ դու մտնես, ինչ ուզում ես վերցնես։ Այստեղ մեծ մասը խանութներ են, մի երկու բանի ավել ձեռք ես տալիս, վրեդ մուննաթ են գալիս, մի երկու հարց ավել ես տալիս, թարթ են նայում, չեն ուզում պատասխանեն։ Վերջում գումարը տալիս ես, մի հատ շնորհակալություն է, էդ է։ Իսկ Oriflame-ում ցանկացած գնում կատարելու դեպքում դուք ունեք բալ։ Հիմա հարց կառաջանա, շատ շատերը ասում են Oriflame-ը թանկ է։ Երեխեք, Oriflame-ը կարող է թանկ է ուրիշի համար, բայց կոնսուլտանտի համար Oriflame-ը թանկ չի, որովհետև ցանկացած կատալոգի մեջ կա այնպիսի սուպեր ակցիա, որ դուք եթե ամեն կատալոգին օգտվեք հենց կոնկրետ այդ սուպեր ակցիայի, ու այնպիսի պարագաների վրա է դրված, որ հենց առաջին անհրաժեշտության են, որ կատալոգները ձեր ձեռքը ընկնի, թերթեք կհասկանաք, որ նույնիսկ շատ էժան է, 100% ավելի էժան է, քան մնացած այն պատենդ արած պանտիմպրովները ու մնացած ֆիրմաները։ Իհարկե էժան ֆիրմաներ էլ կան, բան չունեմ ասելու, բայց ինձ թվում է ամենաէժանին զրկելը էդ էլ մի բան չի։ Երկրորդ քայլը, առաջինը արդեն ասեցի, ձեր խանութը փոխում եք օնլայն խանութի հետ։ Հավատարիմ եք մնում ձեր ֆիրմային, եթե ձեր ծառը չջրեք, ուրիշի ծառն եք ջրելու։ Եթե դուք այդ ֆիրման եք ներկայացնում, այդտեղ եք աշխատում, բնականաբար պիտի ինչ որ ձեզ անհրաժեշտ է, այդ ամեն ինչը գնեք ձեր ֆիրմայից։ Սա տրամաբանությունը հասարակ լոգիկա է։ Երկրորդ քայլը, մենք ռուսերեն ասած ռեկրուտինգ, հայերեն բառը չգիտեմ, շատ լավ բառ է, ռեկրուտինգ, լավ է հնչում, երեխեք հիշեք, մեկ-մեկ հասկանում եք ինչ է ռեկրուտինգ։ Ռեկրուտինգը գտնել այնպիսի մարդկանց, ովքեր ուզում են կրկնել ձեր քայլերը, ովքեր ուզում են միանալ ձեր թիմին և հասնել հաջողության։ Սա է ռեկրուտինգը։ Այն, որ մենք հրավիրում ենք մարդկանց, ոչ թե հրավիրում ենք, որ իրանք աշխատեն մեզ համար, այլ հրավիրում ենք աշխատել, կրկնել այն, ինչ որ մենք ենք անում։ Այսինքն, նրանք մեզ հավասարում, մենք թիմ ենք հավաքում, ոչ թե փնտրում ենք մեզ համար աշխատողներ։ Գտնում ենք այնպիսի մարդկանց, ովքեր կկրկնեն մեր քայլերը ու հավաքական ուժերով այդ քայլերը կրկնելով բարձրանում են մեր աստիճանները։ Սա երկրորդ կետը, որ դուք գրանցվելով ինչ պիտի անեք։ Երրորդ կետն էլ սովորելն է, որ պիտի այս վեբինարներին մասնակցեք, կարդաք ձեզ նամակները, ինչ որ ուղարկում են, չեմ ասում բոլոր վեբինարներին պարտադիր պիտի մասնակցեք, բայց եթե հնարավոր է, որովհետև մարդը միշտ լսելով, տեսնելով է սովորում ու փորձի ընթացքում։ Oriflame այն գործն է, որ մինչև չմտնես մեջը, լողորդը երբեք ափին լողալ չի սովորի, պետք է մտնի ջրի մեջ, որ նոր սովորի լողալ։ Էս էլ է այդպիսի մի բան։ Կողքից նայելով ոչինչ չես հասկանա։ Պետք է մտնես այդ գործի մեջ, որ գլուխ հանես, որ աչքովդ տեսնես, փորձ ունենաս, մանավանդ որ ոչինչ չես կորցնում։ Հիմա, դե ինչ է ցույց տված։ Ես հայերեն չեմ սարքել այս նկարը, որովհետև պարզ հասարակ նկար է, ինձ թվում է բոլորդ էլ հասկանում եք, հիմա կբացատրեմ, ժամանակ չեմ կորցրել ուղղակի։ Ինչքան արագ կարելի է հասնել արդյունքի, հաջողության։ Եթե առաջին կատալոգում դուք միայնակ եք, կատարում եք 20 բալի պարտեզ։ 20 բալը հենց այն է, ինչ որ դուք եք օգտագործում ամեն ամիս։ Եթե ամեն ամիս էլ չլինի, 2 ամիսը մեկ հաստատ կլինի։ 20 բալը այնքան չնչին է, ես խնդրում եմ մի հատ դուք ուշադրություն դարձրեք, 20 բալի ինչ կարող ես առնել։ Մի հատ շամպուն, մի հատ մազերի կոնդիցիոներ, մի հատ օճառ կարող ես առնել, մի հատ ատամի մատուկ, մի հատ լոգանքի գել, մեկ էլ դե կոսմետիկայի մեջից ինչ որ մի բան ամիսը մեկ հաստատ վերջանալուց կլինի։ Եթե չլինի էլ, կլինի տանը ինչ որ մեկը, որ այսպես ասած մի շամպունի տեղը երկուսն է լինում։ Դրա ուզում եմ դրանով ասել, որ 20 բալը ծիծաղելի է, որ մարդը ասում է, ես 20 բալ ինձ համար շատ թանկ է, ինչ չեմ կարա։ Կներես հազարի դու քո դու չես լողանում, դու քո ատամները չես լվանում ամեն օր։ Այդ ատամի մատուկը չի վերջանում։ Դու չես գնալու խանութից առնել։ Եթե գներն է հետաքրքրում, ասեմ, ու եթե զարմանում եք, ասեմ, որ Oriflame-ի մատուկները շատ-շատ ավելի լավն են, քան մնացածը, ու օրիգինալ են, ու ավելի էժան են, քան մնացած ձեր իմացած այն լակալուց եւ այլն։ Էդ էլ էդ, երեխեք ջան։ Դրա համար 20 բալը ծիծաղելի է ուղղակի։ Ես իրոք իմ ծիծաղը գալիս է, որ մեկ-մեկ ասում են, հա, դու ինձ այնտեղ կանչել ես, որ ես առևտուր անեմ։ Ոչ, դուք առևտուր չեք անում, դուք վաճառք չեք անում։ Դուք ընդամենը անում եք այն, ինչ ձեզ ա պետք։ Եթե չեք ուզում լողանաք, չեք ուզում լվացվեք մեկ առնի, մի գրանցվի, մենք ձեզ չենք խնդրում, ուղղակի առաջարկում ենք։ Հիմա առաջին կատալոգին, եթե դուք միայնակ եք, դուք ինքներդ անում եք 20 բալ։ Երկրորդ կատալոգին հրավիրում եք ձեզ պես երկու հոգու, ովքեր իրոք ձեզ պես կաշխատեն, մարդ կհրավիրեն, կսովորեն, կմասնակցեն վեբինարներին ու իրենք էլ կօգտվեն։ Արդեն երեքդ միասին ամեքդ 20 բալ անում եք, դառնում է 60 բալ, ճիշտ է։ Հիմա դուք հրավիրել եք երկու հոգի, դուք միասին 3 հոգի եք, հիմա ամեքը էլի մարդ ա համարվում, ու այդպես երկրաչափական պրոգրեսիայով խմբի անդամների քանակները ավելանում են։ Հիմա այս օրինակով ցուցադրված, որ այս ամեն մեկը 20 բալը անի, ինչի կհասնի։ Եթե իրոք ամեն մեկը, ամեն մի կատալոգի ընթացքում մի հոգի իր նման անձ բերի ու բոլորը համատեղ նույն ձևի կատարեն այդ 20 բալերը, որը որ մենք ինքներս մեզ համար հաստատ անում ենք, էլի եմ կրկնում ու չեմ հոգնում կրկնելու, ապա դուք շատ շուտ 11 կատալոգի ընթացքում խմբային կհավաքեք 20,500 միավոր, ձեր խմբում կլինի 1024 անդամ, ովքեր կկատարեն այդ 20 բալը ու դուք կհասնեք 22%-ի։ 22%-ը դա առաջի, նայեք, 18-ից հետո 2 22 ա գրած, ճիշտ է։ Առաջինը դա ավագ մենեջերն է, երկրորդը տնօրեն։ Դա էլ այդպես։ Ուզում եմ ասեմ, որ արդյունքի հասնելը շատ հեշտ է։ Մեկ-մեկ հասցնում եք, քանի մարդ գրանցում, որ ես արդյունք ունենամ։ Մարդկանց քանակը կապ չունի։ Կարևորը ում գրանցել եք, այդ մարդը իրոք աշխատի ու հասկանա, ըմբռնի իմաստը։ Հաջորդ նկարը։ Հիմա համեմատում ենք դասական աշխատանքը Oriflame-ի հետ։ Դասական աշխատանքը ինչ նկատի ունեմ։ Վարձու աշխատանք, որ դուք գնում եք ինչ-որ մեկի մոտ աշխատում եք, ինքը ձեզ վճարում է։ Սա վարձու աշխատանք է։ Դասական մեր սովետական դեռ ժամանակներից եկած, որ դու պիտի ավարտես, պիտի գնաս միտեղ գործի ընդունվես մի 40 տարի, պիտի ինչ-որ մեկի մոտ աշխատես, պիտի ստանաս մոտավորապես, դե այդ հիմա է մի քիչ ավելացել, մարզերում կարող եմ ասել հաստատ համոզված եղեք, միջին աշխատավարձը 40,000 դրամ է, 40 տարի աշխատես, որ ստանաս 40,000 դրամ, վերջում էլ թոշակի անցնես, այդ թոշակը 40,000-ը չի լինելու, 40 դոլար ա լինելու, դե պատկերացրեք ինչքան ա լինելու ձեր թոշակը։ Այսինքն ամբողջ կյանքդ ընտանիքից կտրվես, գնաս ինչ-որ մեկի մոտ աշխատես ու ողորմելի թոշակ ստանաս։ Էդ ա մեր պետությունը։ Չկա կայունություն դասական աշխատանքում։ Երբ ուզեն ձեզ գործից դուրս կանեն։ Երբ ուզեն։ Օրիֆլեյմում կա կայունություն, ոչ ոք, ոչ ոք, եթե դուք իհարկե խախտում չեք արել, խախտումների մասին, եթե ձեզ հետաքրքիր ա, ես հետո կասեմ, դուք եք ձեր կոդն ա, ձեր ծածկագիրն ա, ոչ մեկ, ուզում եք աշխատում եք, չեք ուզում չեք աշխատում, ոչ մեկ չի կարող ձեզ հեռացնել աշխատանքից։ Ոչ մեկ, քանի դեռ ինքներդ չեք հեռացել։ Երկրորդը, դասական աշխատանքում աշխատում ես, ստանում ես շահույթ, չես աշխատում, չես ստանում։ Օրիֆլեյմում այսպես է, սկզբում իրոք, երբ պիտի շատ աշխատել, բայց անմիջապես շահույթ չկա, բայց կա հնարավորություն հասնել այնպիսի աստիճանի, որը, երեխեք, նենց հեռու բաներ չի, շատ ռեալ է ու հասնելը հնարավոր է։ Հասնել պասիվ շահույթի ու չաշխատել։ Սա ոսկյա տնօրեն, ինչպես ռուսներն են ասում, золотой директор, այս տերմինները ես պարտադիր ռուսերեն եմ ասում, որ ձեր ականջին սովոր բաներ լսեք։ Եթե հայերեն ասեմ, ինձ թվում է կարող ա լսեք, բայց չհասկանաք։ Դրա համար ռուսերեն եմ ասում։ Դուք դառնում եք золотой директор ու այդ պահից սկսած դուք կարող եք չաշխատել, բայց ձեր պասիվ շահույթը միշտ լինելու է, որովհետև դուք այնքան եք աշխատել, որ ունեք այնպիսի թիմ, որ հիմա կարող եք չաշխատել ու բայց շահույթ ստանալ որպես այդ թիմը կառուցող ու ղեկավարող։ Դասական աշխատանքում մինչև բուհ ավարտած չլինես, ձեզ գործի չեն վերցնելու։ Խնդրում եմ գրեք, ովքեր են աշխատում մի այնպիսի կարգին տեղ, որ լավ գումար են ստանում ու բուհ չեն ավարտել։ Կան այդպիսի մարդիկ, որ առանց դիպլոմի, առանց բարձրագույն կրթության աշխատում են մի այնպիսի տեղ, որ ստանում են ենթադրենք 100,000 դրամ աշխատավարձ։ Կան այդպիսի մարդիկ, չաթում գրեք, ես իմանամ։ Իհարկե չկա։ Այստեղ նույնը ցավակարարի գործի ընդունվելու համար, ասենք, շատ-շատ տեղերում պահանջում են բարձրագույն կրթություն։ Մեզ մոտ այդպիսի բան չկա։ Առանց հատուկ ուսուցման կարող եք կառուցել բիզնես։ Օրիֆլեյմին հետաքրքիր չի, դու բարձրագույն ես ավարտել, թե ընդհանրապես չես ավարտել։ Կարևորը դու կարողանաս լոգիկա ունենաս, աշխատակցես, ունենաս համբերություն, ունենաս վստահություն քո ուժերի հանդեպ։ Էդ ա պետք Օրիֆլեյմին։ Ես չեմ ասում մի սովորեք, սովորելը շատ կարևոր բան ա, կիրթ լինելու, գրագետ լինելու ու շրջապատում չամաչելու համար և ձեր երեխաներին կիրթ դաստիարակելու համար։ Բայց աշխատանքի համար, օնլայն մարքեթինգի համար կրթությունը հետաքրքիր չի։ Հիմա, Դասական աշխատանքում ինձ ասեք, խնդրեմ։ Այո, Նարինե ջան, բարետես կազմվածք է պարտադիր, ճիշտ է, ես դրան էլ կանդրադառնամ։ Հիմա դասական աշխատանքում ենթադրենք դուք դպրոցի տնօրեն եք, կամ նախարար եք, կամ մի այնպիսի պետական աշխատանք եք, կարող եք ժառանգաբար թողնել ձեր աշխատանքը ձեր որդուն, ձեր աղջկան, ում ուզեք, կարող եք։ Ասեք, կարող եք ձեր աշխատանքը ժառանգել ձեր հետնորդներին։ Չեք կարող։ Օրիֆլեյմում հիմա կասեք ժառանգաբար փոխանցվում է, շատերը կծիծաղեն, շատերին հեքիաթ կթվա, բայց պարզ տրամաբանությունն է։ Դուք ունեք կոդ, դուք այդ կոդով ստանալու եք ձեղ, եթե հասնեք տնօրենի աստիճանին, այդ կոդը ձևակերպվում եք որպես անհատ ձեռներեց, այսինքն անհատ ձեռներեց, դա ձեր անձնական գործն է, դուք ձեր կոդը ում ուզեք, կարող եք ժառանգել։ Այսինքն ձեր աշխատանք, դուք հիմա ինչ անում եք ձեր և հետագայում ձեր երեխաների համար։ Հանգիստ կարող եք ձեր գործը փոխանցել ում ուզում եք։ Սա շատ կարևոր բան է։ Հիմա, հարց մոտավորապես 21% դասական աշխատանքում, որտեղ էլ որ աշխատեք, ձեր աշխատավարձի պահումներ են կատարում։ Ձեր աշխատավարձը տալիս են այնքան, պահումները հանած։ 21%։ Պատկերացրեք ինչ մեծ թիվ է։ 21% դուք աշխատում եք, ձեր աշխատավարձից պահում են անում։ Պետական հարկ։ Օրիֆլեյմից ձեր աշխատանքից հարկ մուծում եք, ընդամենը 5-ից 6% նայած պետություն, բայց մուծում եք այն ժամանակ, երբ որ դուք ձևակերպվում եք որպես անհատ ձեռներեց։ Մինչև ձևակերպվելը ոչ մի տոկոս պահում չկա։ Սա էլ շատ կարևոր է։ Եվ վերջին կետը, տարիք։ Հիմա որտեղ գնում ես աշխատանքի, ձեզնից պահանջում են բարետես, երիտասարդ, սիրուն աղջիկների։ Ճիշտ է։ Սիրուն աղջիկներ են ուզում ու երիտասարդ։ Եթե ամուսնացած ես, գործի չեն ընդունում, որովհետև ասում են, հեսա բալիկ կունենաս, էլ գործի չես գա, հետո կգաս, բալիկը կհիվանդանա, թույլտվություն կխնդրես, հետո մի քիչ մեծանում ես, ասում են, հեսա երկրորդ բալիկի ժամանակն է, մի քիչ էլ մեծանում ես, ասում են, գիտեք, մեզ երիտասարդ ա պետք, ու տենց կյանքդ անցնում ա։ Իսկ Օրիֆլեյմում տարիքային սահմանափակում չկա։ Այսինքն, եթե ես կայքում նայել եմ, 14 տարեկաններից կարող են գրանցվել, իհարկե մի քիչ անիմաստ եմ դա գտնում, բայց ով ուզում է, կարա գրանցվի։ Եթե 14 տարին լրացել է, կարող է 75 տարեկան տատիկը նստի համակարգչի առաջ, մկնիկը վերցնի ձեռքը, մեր հետ միասին, մեզ հավասա, շատ աշխուժ տատիկ լինի ու մեր հետ աշխատի։ Մեզ հետաքրքիր չի իր տեսքը, կարևորը իր խելքն է, իր տրամաբանությունը ու իր աշխուժությունը։ Դրա համար կեցցե Օրիֆլեյմը, կեցցե էքսպրես կարիերան։ Հիմա պատկերացրեք, այդ 75 տարեկան տատիկը գնացել է սպասարկման կետ, եկել է, ասում է, ես ուզում եմ աշխատել։ Ինչ կասեն այդ տատիկին։ Կասեն, տատիկ, պակա։ Ճիշտ է։ Իսկ էքսպրես կարիերան կասի, արի տատիկ ջան, եթե կարող ես աշխատի, ես քեզ կօգնեմ այն ամեն ինչով, ինչով կարող եմ։ Հիմա հաջորդը։ Դասական բիզնես։ Դասական բիզնես, ենթադրենք դուք խանութ ունեք, խանութի տեր եք, բիզնես woman եք, բիզնես lady։ Դասական բիզնեսը սա է, բայց այս մեր հասկացողությամբ ասենք, իրականում դասական բիզնեսը նա է, որ դու ունես բիզնես ու ոչինչ չես անում, ուղղակի օգտվում ես։ Բայց մեր պատկերացումով դասական բիզնեսը, այսինքն ունես խանութ, պիտի գնաս, խանութից տիրություն անես, հսկես, վերջում հաշվարկ անես, գրասենյակը նույնպես պիտի գնաս, կարգավորես անընդհատ, հսկես։ Իսկ Օրիֆլեյմում ոչ գրասենյակ կա, ոչ խանութ կա։ Ինտերնետն է, քո էջն է, քո կոդն է, քո ծածկագիրն է, մտնում ես, աշխատում ես։ Զուտ։ Դու քո տունը։ Ներդրումներ դասական բիզնեսում պարզ է, մինչև փող չծախսես, ոչ մի գործ չես կարող դնել։ Կարող ես հիմա գործ դնել, ասեք, ով է առանց փողի հիմա ինչ-որ գործ հիմնել։ Կան այդպիսի մարդիկ։ Պատասխանեք, աղջիկներ։ Այնպիսի մարդ կա, որ զրոյից առանց գումարի գործ ա դրել։ Ինքը հիմա բիզնեսմեն ա, զրոյից։ Կարծում եմ չկա։ Օրիֆլեյմում այդպիսի բան կա, որովհետև դու գումար չես ներդնում, դու ընդամենը պիտի այնքան խելք ունենաս, որ ինչ որ գնում ես խանութից, գնում ես Oriflame-ից, բայց շանս ես ստանում դու քո գնումից ստեղծես բիզնես։ Քո և քո նմանների խմբով։ Եթե սխալ եմ, գրեք սխալ եմ։ Նորից հարկերին վերադառնանք, դասական բիզնեսում արդեն 21%-ը մեղմ է ասված, ավելի շատ հարկեր պետք է մուծել։ Իսկ Oriflame-ում ասեցի, հարկեր չկան։ Մինչև այն ժամանակ, մինչև պայմանագիրը կկնքես ու բանկային հաշվիդ վրա կստանաս արձեռն գումար։ Բանկային հաշվիդ վրա կստանաս, քարտով կհանես, գումարը կծախսես։ Այդ ժամանակ նոր պահումներ կլինի ու դա, ասեմ, տխուր փաստ չի, շատ լավ է, այսինքն ստաժ ա գնում աշխատանքային, կենսաթոշակային պահումներ, դուք չեք կոչվում անգործ։ Եթե պայմանագիրը, հասակ պայմանագրի, դուք արդեն աշխատում եք, դուք կոչվում եք աշխատող։ Ծառայություն, հաշվապահություն, դասական բիզնեսում, հաշվետվություն, հաշվետվություն, գովազդ, գներ, անընդհատ պիտի գովազդներ անեք, պիտի հաշվապահներ պահեք, պիտի հաշվետվություններ հանձնեք հարկային, պիտի անընդհատ դոլարի աճի ցածրանալու, բարձրանալու հետ պիտի անընդհատ գնային փոփոխություններ անեք։ Իսկ Oriflame-ում ամեն ինչը ձեր տեղանում է, այդ կաբինետը, այդ կոդը, ծածկագիրը, որ ունեք, մեծ հաշվապահական ծրագիր է աշխատում, ինքը ձեր տեղը, ամեն ինչ հաշվում է, դուք ոչ մի բան չեք անում, այսինքն դուք ընդամենը ձեր բիզնեսի տերն եք, ունեք հաշվապահ եք պահում, կոպիտ ասած, բայց չեք վճարում։ Ոչ էլ մտածում եք, որ ինքը կարող է ձեզ խաբի, ոչ էլ ստուգում եք իրան, ոչ էլ վերահաշվարկ եք անում։ Սա մեկ չի կարող այդ ծրագիրը խառնել, հսկում է Շվեյցարիայում։ Նույնիսկ Հայաստանում այդ ծրագիրը ոչ մեկ չի կարող խառնել, եթե անգամ այդ ծրագրավորողը ոչ մի բան չի կարող անել։ Դե պատկերացրեք, ինչպիսի շանս է ձեզ տրված։ Ձեր տեղը աշխատում են, դուք օգուտ եք ստանում։ Հիմա սա հաջողության աստիճանն է, հաջողության պլանի պատկերավոր տեսքն է։ Մենք մեր պրոյեկտը մինիմում դտում է ամեն մեկին հասցնել золотой директор, ոսկյա տնօրեն աստիճանին, քանի որ այն մնացած բաները մի քիչ էգոիստական են, որովհետև նույնիսկ 3%-ից, 6%-ից շահույթները լինում են, բայց այնքան չնչին, որ ես դա շահույթ չեմ ասի, ուղղակի աշխատանքի արդյունք է ստեղծում, ուրախանում ես, ոգևորվում ես, 12%-ից, 15%-ից արդեն իրոք կգա այդ գումարը, բայց այս մի քիչ էգոիստ մակարդակներ են, որովհետև դու այդ մակարդակում աշխատում ես, բայց քեզնից հետո չի աշխատում, բայց քանի որ մերը թիմային աշխատանք է, մենք ուզում ենք մեզնից հետո բոլոր եկածները տեսնեն իրենց աշխատանքի արդյունքը, ոգևորվեն, իրենք էլ գումար ստանան։ Դրա համար մեր նպատակը ամեն մեկին հասցնել ոսկյա տնօրենի աստիճանին, որ ինքը չաշխատի էլ ինքը գումար ստանա, պասիվ գումար։ Ու իրանից հետո եկողները գումար ստանան ու կայուն լինի այդ խումբը։ Հաջորդը, ինչ պիտի անել։ Ենթադրենք հիմա դուք լսեցիք ու որոշեցիք գրանցվել մեր մոտ։ Ենթադրենք որոշել եք, ուզում եք մեր հետ համագործակցել։ Շատ հաճախ իրենց նամակները ուղարկում ես, մարդը չի հասկանում։ Ճիշտ է, ես իրանց շատ, շատ, շատ հասկանում եմ, ինձ էլ են շատ ուղարկել նամակներ, ես էլ չեմ հավատացել, նույնիսկ կոպտել եմ շատ շատերին։ Մի առիթ կընձեռնվի, կպատմեմ ինչպես եմ մտել այս պրոյեկտի մեջ։ Հիմա ուղղակի ուզում եմ ասել, ենթադրենք դուք որոշեցիք, գրանցվեցիք, դիմեցիք մեզ, միացաք մեր պրոյեկտին, ինչ պիտի անեք։ Աշխատանքի համար պիտի ստեղծել էջ ցանկացած սոցցանցում։ Մարդկա Одноклассники հետ, ասենք, յոլա չի գնում, Facebook, Instagram, տարբեր բաներ կան, ВКонтакте, երեխեք, ես այն փոքրիկներին չեմ ասում, էլի, մեծ մորթ եք, խող եք խողում, անընդհատ ուրիշների նկարներին, ես ուղղակի որ տեսնում եմ մի խաղի հրավեր են ուղարկել ու այդ մարդու տարիքն եմ նայում, իր մեծ ընտանիքով, երեք երեխա ունի, նստած խաղ է խաղում, ամոթ է, իրոք։ Եթե դու կարաս այդ ժամանակը ռացիոնալ օգտագործել, սոցցանցերում հենց նույն խաղի տեղը եկեք սա էլ խաղ անվանենք, եկեք որոշենք, տեսնենք, ես պայմանավորվենք, տեսնենք, ով կարա, ասենք, օրվա ընթացքում 5 հոգու կարենա ճիշտ բացատրի ու հրավիրի իր թիմին պակաս խաղա։ Եկեք խաղանք, տեսնենք, ով շատ մարդ կհրավիրի։ Նպատակ դնենք, այդ օրվա մեր, ինչ եք ասում, փուլն է, այս մի աշխարհը պիտի անցնենք, ենթադրենք։ Ինչ վատ բան է, եթե դուք դրա արդյունքը պիտի քաղեք։ Հիմա հրավիրել ընկերանալ նրանց, ով կցանկանա։ Քանի որ գիտեք, բոլոր սոցցանցերում եք, եթե դուք սկսում եք հենց այնպես ուրիշների նամակներ ուղարկել, ձեր էջը, ասա, պրոֆիլը, բլոկ են դնում երեխեք ջան։ Բլոկ են դնում, որովհետև սպամի տպավորություն է թողնում։ Դուք, ասենք ասած, հենց այնպես, դե, սայթը շատ չգիտի, որ դու իրան աշխատանքի ես հրավիրում։ Սոցցանցը դրա համար չի, հենց ի սկզբանե նախատեսված է հենց։ Պետք է դրա համար դուք իրան, ռուսերեն ասած, дружить տաք, պիտի ընկերանաք, որ իրան նամակ ուղարկես, կայքը հասկանա, որ դու քո ընկերոջն ես ուղարկում նամակ։ Այդ դրա համար է գրած, հրավիրել, ընկերանալ նրանց հետ, ով կցանկանա։ Ընկերները կարդում են ձեր գրառումները, հետաքրքրվում են, դուք ստատուսներ եք դնում, նկարներ եք դնում, հարցումներ եք անցկացնում ինտերնետում, գրում եք, նայում են, ճիշտ է, ձեր ռուսերեն ասած լենտան, թերթում են, տեսնում են, դուք բոլորի մոտ երևում եք, ասում են, էլի, դուք ինչ անում եք, հսկում են, կան այդպիսի մարդիկ։ Հիմա մենք այդ նույն ձևով աշխատանքի ենք հրավիրում, այդ մեր շաբլոններն ենք տեղադրում, մարդիկ տեսնում, հետաքրքրվում են, ուզում են։ Ոչինչ, Նաիրա ջան, բլոկ են դնում, նորը բացեք, մեծ հնարավորություններ կան։ Ես հետո առանձին կբացատրեմ ինչպես աշխատել Odnoklassniki-ում, որպեսզի բլոկ չդնեն, դա հատուկ առանձին թեմա կլինի, խոստանում եմ։ Հիմա, ով պատրաստ է, ով համաձայն է ձեզ հետ աշխատել, նրանց գրանցում եք։ Մի բան էլ, ոչ մեկին չեք համոզում։ Այստեղ համոզելու բոլորովին բան չկա։ Մարդուն ուղղակի առավելություն ես անում, առաջարկում ես քո հետ կառուցի բիզնես։ Ուզում է, շատ բարի, իրան գրանցում ես քո թիմին, միացնում ես աշխատանքային խմբերին, դասընթացներին, ով չի ուզում, բարի ճանապարհ, չենք նեղանում, հասկացեք, բոլորը ձեզ պես չեն, բոլորը չեն ուզում խաղերը թողնեն, ինչ-որ լուրջ գործով զբաղվեն, դրա համար ով չի ուզում, մի նեղացեք, մերժումներից մի նեղացեք։ Ավելի վատ է, երբ որ ձեր երեխան խանութում ձեր ձեռքը բռնի մի խաղալիք ուզի, դուք ասեք, գիտես, ես հիմա չունեմ, այդ ավելի վատ մերժում է, քան ինչ-որ մեկը ասի, չէ, ես քո հետ չեմ ուզում աշխատել։ Դրա համար դրան այդքան ծանր մի տարեք, նայեք որպես աշխատանք։ Բա այն սպասարկման կետերում աշխատողները ինչ ասեն, որ ինչ տիպի, ինչ բուրմունքով մարդ ասես, իրանց դեմը կանգնում է, իրանք նույնն է գալիս, իրանք էլ այսպես գլուխները կախ սպասարկում են։ Ինձ թվում է, այդ ավելի վատ է, քան թե ինտերնետով ինչ-որ մեկը քեզ ասի, էլ ինչ գրես, ես չեմ ուզում։ Թեթև տարեք։ Հիմա այս նկարը տեսեք, երեխեք, շատ Հայաստանում ինձ հետ չի հանդիպել, որ գրեն դուք պիրամիդա եք, բուրգ եք, բայց ռուսական, ասենք, կայքերում շատ են գրում, հա, ես պիրամիդա, դու բոլորին հավաքում ես, որ դու օգտվես, իսկ ես ներքևը չարչարվեմ քո համար, որ դու շահույթ ստանաս։ Հիմա բացատրեմ, որ հասկանաք պիրամիդան ինչ է, ինչ է նշանակում սա։ Մենք ընդհանրապես կապ չունենք այս պիրամիդայի հետ։ Պիրամիդան ձեզ ապրանք չի առաջարկում։ Դու հիմա Օրիֆլեմից փողը վճարում ես, դրա փոխարեն բան ես ստանում։ Դու ինքդ քեզ համար քո կամքով առել ես։ Այս պիրամիդայում բան չկա։ Կամքով չկա, ամեն ամիս պարտադիր հատուկ քանակի գումար կա, պիտի վճարես, այդ է պիրամիդան։ Ու դրա փոխարեն ոչինչ չես ստանալու։ Ոչինչ։ Ընդամենը քեզ խորք են տալիս, որ կգա մի օր, որ դու էլ գումար կաշխատես, այդ է պիրամիդան։ Իսկ Օրիֆլեմում, եթե դու սկզբնականում ոչինչ չես աշխատում, փոխարենը դու այդ վճարածդ գումարի դիմաց ապրանք ես ստացել։ Այնպես որ պիրամիդան դա չի։ Իսկ պիրամիդայում ոչինչ չեն սովորացնում, ծրագիր չունեն։ Ինչ որ շաբլոն է, քայլերը, ասում են, էս, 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 էս պիտի անես։ Իսկ մեր մոտ մեթոդներ են սովորացնում, ասում են, ինչ պիտի անես, ռեալ գործ ես անում, իսկ այդտեղ գործ անել չկա։ Դու պետք է մտնես մարդու զոմբիացնես, համոզես, որ այսքան փող տրամադրի, որ հետո դու փող ես ստանալու։ Ինձ շատ են հրավիրել այդ ծրագրերի, ես հասցնում եմ այդ անձին, ասում եմ, ենթադրենք, ես մի ծրագրում կար, ինչ որ 10 դոլար պիտի ներդնեի, թե 20, չեմ հիշում։ Ասում եմ, ես, հա, ենթադրենք հասկացանք, ասենք 10 դոլարը ենթադրենք ինչ որ մեկի համար հեչ բան է։ Ես այդ գումարը ներդրեցի, ես ինչ եմ ստանալու դրանից։ Ես չեմ ասում, 10 դոլար դնեմ, 100 տաք ստանամ, ասում եմ, այդ 10 դոլարը, որ ես դրել եմ, ինչի համար եմ դրել։ Պատասխան չկա, ձևը տենց է։ Ասում են, այդ ծրագիրը տենց է, դու պիտի դնես, հետո պիտի մի քանի հոգի էլ դնի, հետո քեզ պիտի ընտրեն, չգիտեմ ինչ, երեխեք, մեծ մարդ եք, եկեք ուղղակի ծիծաղելի է, ոնց հնարավոր է գումար ինչ որ, թեկուզ չնչին, թեկուզ 500 դրամ, ինչի պետք է ներդնել, եթե դու չգիտես ինչի համար է դա։ Իսկ Oriflame-ում այդպիսի բան չկա, դրա համար ով որ Oriflame-ին ասում է պիրամիդա, նա ուղղակի անխելք է։ Ծիծաղելի է։ Մեր նշանաբանն է, կհասնես շահույթի միայն այն ժամանակ, երբ որ կօգնես ուրիշին նույնպես ստանալ շահույթ։ Սա շատ լավ, շատ դրական նշանաբան է։ Այստեղ հնարավոր չի, երեխեք, եթե դուք հասել եք արդյունքի, եթե ասենք ես հասել եմ 9%-ի, ես ասենք այն իմ ձեռքերը տեսաք։ Եթե դուք ինձնից հետո ովքեր մտել են մեր խումբ, դուք չստանաք շահույթ, իմ շահույթը օդից կախված փուչիկի պես մի բան է, որը շատ շուտ կտրատվի։ Դրա համար ինձ պետք է, որ դուք էլ հասնեք շահույթի, որ ես իմ շահույթը ավելի մեծանա, որ ձեզնից հետո իմ եկածներն էլ շահույթ ստանան, ձեր շահույթն էլ ավելանա, ու մենք բոլորս միասին աճենք։ Հիմա այս աճի պահը հիշեք, ասելու եմ, որ մեր մոտ կարող է քեզնից հետոյի գրանցվածը քեզնից ավելի շատ գումար աշխատի, քան դու։ Պիրամիդայում սա էլ չկա, սա էլ լավ հիշեք, ես կբացատրեմ։ Հիմա գուցե անհնարին թվա, բայց ռեալ է։ Հաջորդ նկարը։ Սա հիմնականում, այսպես ասեմ, չեմ ասում 100% բոլոր սպասարկման կետերում, բայց հիմնականում սպասարկման կետերում այսպես է։ Այս կարմիր շորերովը տիկինա, պարոնա ձեզ ասում է, տարեցկան ապրանք վաճառել, դուք էլ խելոք լսում եք։ Ինչի է բոլորի գույնը վառ կապույտ, այստեղ այդ մարդու աչքին դուք բոլորը նույն տեսքով եք, նույնն է, ամեն ինչը իրա համար, կապ չունի ձեր մարդկային որակները, այնքան է լավ վաճառական լինեք։ Սա մեր նկարն է, մենք ենք տարբեր բնավորություններով, տարբեր էներգետիկայով, մեկս մի քիչ ավելի լավ ենք աշխատում, մեկս մի քիչ թույլ, բայց մենք հավասար ենք, մենք իրար հետ թիմ ենք, նույն հարթության վրա ենք, իրար հետ աշխատում ենք։ Հիմա այս նկարը շատ ուշադիր նայեք։ Սա վերցրած է Oriflame-ի պաշտոնական կայքից։ Ուրեմն, մարդիկ կան ասում են, որտեղ է ձեր գրասենյակը։ Դուք էդ ինչ անօրինական գործունեությամբ եք զբաղվում, ուր է ձեր գրասենյակը, ես որտեղ կամ ձեզ հանդիպեմ։ Հիմա ասում եմ, օնլայն մարքեթինգում գրասենյակ ընդամենը մեկը կա։ Կենտրոնական գրասենյակն է, որը մեզ տրամադրում է այդ ապրանքները, բայց քանի որ մենք իրանից հեռու ենք գտնվում, տարբեր տեղերում ենք, ինքը ունի սպասարկման կետեր, սպասարկման կետ, ոչ թե օֆիս, ոչ թե գրասենյակ, ընդամենը սպասարկման կետ, որտեղ ուղարկվում է ապրանքը, դուք ստանում եք։ Վերջ։ Իրանք ձեզ սպասարկում են ու վերջ։ Պարզ է, դրա համար որ հարցնում են, որտեղ է ձեր օֆիսը, մեր օֆիսը Երևանում է։ Պարզ է, մնացածը սպասարկման կետեր են, մենք այդտեղից սպասարկում ենք, որովհետև մենք օրինական խորհրդատու ենք։ Կներեք։ Հիմա, ով ցանկանում է միանալ մեր պրոյեկտին, դիմեք նրան, ով հրավիրել է ձեզ և ուղարկել է այս կայքը, ով ուղարկել է դիտելու այս սեմինարը, դուք դիմեք այդ մարդուն, ինքը ձեզ կտա մեր կոնտակտները, կամ կարող եք Facebook-ում, Odnoklassniki-ում գտնել Թամարա Սարդարյան, ես կօգնեմ ձեզ միանալ մեր պրոյեկտին։ Մեզ մոտ, հիշեք, ուսուցումն անվճար է։ Դուք կորցնելու որևէ բան չունեք, ներդրում չունեք դուք այստեղ, ոչ մի կոպեկ լումա դուք չեք ներդնում, ոչ մի բան։ Միայն, եթե դա կարելի է ներդրում ասել, ձեր ժամանակն է, ուրիշ ոչինչ։ Հիմա, ես ուզում եմ ասել, որովհետև ես շատ, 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 շատ փոշմանել էի, ինձ շատ շուտ էին հրավիրել, ես հրաժարվել եմ միշտ, ու որ հասկացա, որ դա ճիշտ է, հետո շատ փոշմանել էի, որ ես այդքան ժամանակ եմ կորցրել։ Հիմա դրա համար ես այս տողերը գրել եմ, հենց այնպես չեմ գրել, փոքրիկ եմ գրել, ու դուք միշտ հիշեք, որ ամենավատ բանը նա է, որ իմանում ես, որ դու ունեիր հնարավորություն, բայց դու չօգտագործես իրան։ Դա շատ վատ բան է, դրա համար քանի հնարավորություն ունեք, օգտագործեք ու հասեք արդյունքների։ Վեբինարը այդքանով ես ավարտում եմ, եթե հարցեր ունեք, գրեք, սիրով կպատասխանեմ։ Հարցեր կան։ Ոչ ոք հարց չունի, ամեն ինչ պարզ է։ Ես էլ եմ շնորհակալ շատ բոլորիդ։ Չկան հարցեր։ Եթե չկան, ես ավարտեմ, արդեն անջատեմ։ Եթե ընթացքում հարցեր կառաջանան, դուք կգրեք առանձին։ Շնորհակալություն, Ելենա։ Սիրով կպատասխանեմ։ Այո, Լեռնուհի ջան, հաճույքով կպատասխանեմ, գրեք։ Ինչ հարց ուզում ա լինի։ Ինձ համար հաճելի է, շատ։ Ավարտենք, անջատեմ այսքանով։ Շնորհակալություն բոլորիդ, որ ներկա եք, շատ գոհ եմ ձեզանից։ Հույս ունեմ մնացած այս անգամ մի քիչ խնդիր եղավ։ Չկարողացանք միանգամից տեղադրել, որպեսզի շատ բաց մտնի, մյուս անգամ շատ ավելի կազմակերպված ու շատ ավելի հաջող կլինի։ Վերջ։